մեծիկ է փայլփլում աստեղը։ Ուզես ձեզ պատմեմ մի պատմություն ավելի ուժեղ վարվող և փայլփլող աստղի մասին։ Այո։ Սրանից շատ տարիներ առաջ երկնքում մի մեծ աստղ երևաց։ Հետո հայտնվեցին երեք աստղեր, որոնք այնպես էին դասավորվել երկնքում, որ նայելով մեծ աստղի ուղղությամբ ուղղորդվում էին դեպի արևելք, այսինքն այն տեղը, որտեղ ծնվելու էր կամ դուրս էր գալու արևը։ Երեք աստղերը, ինչպես հին ժամանակներում, այնպես էլ հիմա անվանվում են երեք թագավորներ։ Աստվածաշունչը մեզ պատմում է, որ մոգերը տեսնելով մեծ աստղը արևելքում հասկացան, որ դա մեծ և կարևոր նշան է, որ ծնվելու է մեծ թագավոր։ Եվ գնացին այդ աստղի ետևից, որ գտնեն նորածնին։ Աստղը նրանց բերեց Հրեաստանի Բեթլեհեմ։ Այստեղ էր այդ մանուկը, որի ծնվելու ժամանակ հյուրանոցներում տեղ չէր գտնվել և նա ծնվել էր կոմում։ Նրան փաթաթել էին խանձարուրով և դրել մսուրի մեջ։ Աստղը մոգերին բերեց մինչև այն տեղը, ուր էր երեխան։ Դա արդեն այն գոմը չէր, նրա ծնողները տուն էին գտել։ Մոգերը, մտնելով այդ տուն, գտան երեխային իր մայր Մարիամի հետ։ Իսկ գիտեք այդ փոքրիկի անունը ինչ էր։ Այդ փոքրիկի անունը Հիսուս էր։ Հիսուս։ Այո։ Եվ մոգերը ընկնելով երկրպագեցին նրան ու տվեցին իրենց բերած նվերները՝ ոսկի, կնդրու և ծմուրս։ Հետո ուրիշ ճանապարով գնացին, որտեղից որ եկել էին։ Այսօր իմացանք պատմությունը մեծ աստղի մասին, որի փայլելու ժամանակ ծնվեց Հիսուսը։ Սա մեծ տոն է, որը շատ երկրներում նշում են դեկտեմբերի 25-ին, կապված երկնքում հայտնված աստղերի ամսաթվի հետ։ Իսկ մենք տոնում ենք հունվարի 6-ին, և այդ օրը միմյանց հանդիպելիս, բարևի փոխարեն միմյանց ողջունում ենք այս խոսքերով. Քրիստոս ծնվեց և հայտնվեց։ Մեզ է ձեզ մեծ ավելիս։ Չմոռանաք բաժանորդագրվել։ Տաս ցուրտ շոկոլադ։